Շարունակվում է առավոտլուս օվիքենդը սիրելի հեռուստադիտողներ եւ շտապենք ձեզ ներկայացնել մեր այսօրվա առաջին հյուրին եւ մեր տաղավարում է օպերային երգչուհի սոպրանո Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ կոնսերվատորիայի Ղազարոս Սարյանի անվան օպերային ստուդիայի գեղարվեստական ղեկավար Հասմիկ Պապյանը։ Բարի լույս Տիկին Պապյան։ Բարի լույս Տիկին Պապյան։ Շատ ուրախ ենք ձեզ մեր տաղավարում տեսնել։ Շնորհակալ եմ։ Եվ մենք այսօր մենակ չենք մեր տաղավարում, այստեղ կա երևակայական ժամանակի մեքենա, որով մենք ճամփորդել ենք, ես ու Մանեն արդեն, ու հիմա առաջարկում ենք, որ դուք էլ մեզ հետ ճամփորդեք։ Եվ քանի որ ժամանակի մեքենայով կարելի է գնալ ուր ուզենք, դուք եք ընտրել ու գնանք անցյալ, մնանք ներկայում, թե միանգամից գնանք ապագա։ Անցյալը արդեն անցել է, հետաքրքիր չի ինձ, ապագան մի փոքր անորոշ է, ես կնախընտրեի մնալ ներկայում։ Մնալ ներկայում, բայց ամեն դեպքում մինչև ներկային անցնել ուղղակի ասեմ, որ պատերկրանին ընթացքում անցյալից բարբերաբար հուշեր են հայտնվելու, երբ հայտնվեն, գոնե մի պահ անցյալ կտեղափոխվենք միասին։ Եվ կխնդրենք ձեզ պատմել այդ պատկերների մասին։ Դե եթե ներկայից պիտի խոսենք, ուրեմն հենց ձեր այստեղ գտնվելու մասին են խոսենք, դուք հիմա Հայաստանում եք ապրում, թե ուղղակի ավելի հաճախ եք Ես 32 տարի բացակայությունից հետո, 2 տարի առաջ, 2.5 տարի առաջ մշտապես վերադարձել եմ Հայաստանում և հիմա իսկապես այստեղ եմ բնակվում։ Այս ընթացքում բավականին հարուստ գործունեություն եք ծավալել թե օպերային ստուդիայում, որի մասին քիչ ավելի ուշ կխոսենք, բայց մինչ այդ մի քիչ գնանք անցյալ, մոտ 1 ամիս, երբ օպերային ստուդիայի գեղեցկուհի Մագելոնեն ներկայացրեցիք Գյումրու միջազգային թատերական փառատոնի շրջանակներում Գյումրու հանդիսատեսին։ Ինչպիսին էր ձեր սպասելիքները, արդյոք արդարացան կան մտավախություններ։ Մտապահություններ կային, ես արդեն ինչքան որ մոտենում էի ներկայացման օրը, ես ճիշտ ասած շատ ավելի անհանգիստ էի դառնում, որովհետև այդպիսի մասնագիտական ներկայացումով հանդես գալ Գյումրու թատերական փառատոնին իհարկե շատ մեծ համարձակություն էր, որովհետև ես գիտեի, որ այնտեղ ընդգրկված են հիմնականում դրամատիկ ներկայացումներ, դրամատիկական, ուրեմն թատրոնների ներկայացումներ եւ մի փոքր մտավախություն ունեի բայց իմ սպասումները գերազանցեցին իհարկե Գյումրու հանդիսատեսը ինչպես միշտ հրաշալի իր բարձրության վրա էր, նույնիսկ այնպիսի հաջողախոսություններ լսեցի, որ ինձ ասացին, այո, սա շատ կարևոր էր մեզ համար, սա կրթություն էր, դաստիարակություն էր, մենք այսպիսի բան չէինք տեսել, այնպես որ շատ-շատ ուրախ եմ և իսկապես պիտի ասեմ, որ ընդհանրապես փառատոնը հրաշալի էր կազմակերպված եւ դա մի անգամ եւս ապացուցեց այն գիտեք փաստը, որ եթե ցանկություն կա, կարելի է անել անհնարինը։ Իրականում առիթ ունեցել եմ այդ օրը լինել դահլիճում եւ շատ կարեւոր էր նաեւ հանդիսատեսի այն արձագանքը, որ կեսից նոր սկսեցին հավատալ, որ բեմում արտիստներ, այո, մեր հայրենակիցներն էին, ստուդիայի սաներն էին, սանողներ էին եւ շատերը սկզբում չէին հավատում դրան, բայց այո, ստուդիան կարողացավ ապացուցել, որ իսկապես ձեր բարձրության վրա է եւ հոտնկայս ծափահարությունները փաստում էին այդ մասին։ Գյումրից խոսեցինք իրականում եւ միանգամից ամեն դեպքում ժամանակի մեքենան մեզ անցյալ տարավ։ Կարոտ կա այդ ժամանակների, հին ժամանակների։ Շատ մեծ կարոտ կա։ Ես Գյումրիի հետ առանձնահատուկ կապվածություն ունեմ, որովհետև իմ մայրս գյումրեցի է, ես կիսով ինձ գյումրեցի եմ համարում եւ մանկությունս անցել է Գյումրիում, այսինքն այդ 3 ամսվա արձակուրդները, որ կային դպրոցական, մենք անցկացնում ենք Գյումրիում եւ այդ ամբողջ կոլորիտը, համուհոտը ես մինչև այսօր գրում եմ իմ մեջ եւ շատ զարմանալի է, որ իմ աղջիկը, որը թվում է թե պիտի կապ չունենար այդ ամենի հետ, ինքը ծնվել է Վիեննայում, այնտեղ մեծացել, դպրոց գնացել, բայց երբ որ Հայաստան է գալիս, առաջինը վազում է Գյումրի։ Եվ երբեք չի հագենում, շատ զարմանալի, այսինքն անբացատրելի մի բան կա, կախվածություն կա Գյումրիից։ Եվ Հայաստանի մասին էլ խոսելիս, երբ նշեցիք, որ վերադարձը շատ սպասված է եղել ձեզ համար ու հիմա չեք պատրաստվում ոչ մի վարկյան հեռու լինել երկար ժամանակով հայրենիքից, դուք հիմա այստեղ եք եւ ոչ միայն ձեր գործունեությունը, այլ նաեւ ձեր որպես
ճանապարհ հարթողի, որովհետև շատ ուսանողների համար հիմա դուք ճանապարհ եք հարթում, նոր կարիերա եք ստեղծում, օգնում եք, ձեռք եք մեկնում. Այս գործունեության մասին էլ մի փոքր խոսենք. Ես ոչ միայն չեմ կարող հիմա Հայաստանից կտրվել, այլ ֆիզիկապես, գիտեք, միգուցե տարօրինակ թվա, բարերը չեն բավարարի, բավականացնի, որպեսզի ես նկարագրեմ իմ զգացողությունը, իմ ապրումները. Ես Հայաստանում 32 տարի ֆիզիկապես չեմ բնակվել, բայց ապրել եմ Հայաստանով, այսինքն եղել եմ դրսում, բայց միշտ եղել եմ այստեղ ներկա։ Իսկ հիմա, քանի որ վերադարձել եմ և իմիջալոց վերադարձա սեպտեմբերի 21-ին 2020-ին և 6 օր հետո սկսվեց պատերազմը և հիմա ինձ համար շատ դժվար է նույնիսկ մի քանի օրով Հայաստանը լքել։ Ես այնպիսի տպավորություն ունեմ, որ կարծեք, ինչ-որ մի բան պիտի հանկարծ տեղի կունենա և ես այնտեղ չեմ լինի, ես պիտի այստեղ լինեմ և ոչ մի սանտիմետր չեմ կարող հեռանալ այստեղից, հիմա երբ որ գնում եմ, այսինքն, առավելագույնը մեկ շաբաթ կարող եմ դիմանալ և շատ հանգիստ եմ այստեղ, թերևս տարօրինակ կթվա, բայց իսկապես այստեղ ավելի ես հիմա հանգիստ եմ։ Իսկ շրջագայությունները, անդադար համերգները, այդ ամենը չկա կարոտ չի առաջացնում։ Ես բոլորովին, բացարձակապես, ես 37 տարի երգել եմ և հավատացեք, որ բաց ցանկություն չի մնացել, ես բեմը չեմ կարոտում և այդ գիտեք, այդ լարվածությունը, որ ապրել եմ, ես 37 տարին կյանքը կողքով է անցել և ես ինձ ոչինչ թույլ չեմ տվել, այսինքն երբեք չեմ եղել ներկա ինչ-որ ծննդյան տարեդարձերի կամ հարսանիքների կամ ինչ-որ ջազ կամ ինչ-որ ակումբներում, երեկույթների կամ գիշերը ուշ քնել եւ այլն։ Ես եղել եմ շատ-շատ խիստ կարգապահության եւ այդպիսի առօրյայով եմ ապրել, որ հիմա ես իսկապես վայելում եմ այդ բաց թողածը, որովհետև ես իմ աղջկան չեմ կարդացել հեքիաթներ, որովհետև պիտի ձայնս խնայեի, որովհետև երբ որ գալիս էի 4 ժամ բեմում երգելուց հետո առավոտյան դու նորից պիտի շարունակես գնաս հաջորդ փորձին, իսկ եւ պատահել է, որ 4 ամսով գնացել եմ ուրեմն շրջագայությունների, հետո վերադարձել եմ, տեսել եմ, որ իմ աղջիկ արդեն քայլում է, հետո եւս 5 ամսով արդեն խոսում է եւ այլն։ Ես այդ ամեն ինչը բաց եմ թողել, դա իսկապես մեծ զոհողություն է, եթե դու պատրաստ չես դա անել, դու չես կարող միջազգային բեմերում երգել, դա դու պատրաստ ես։ Ես պատրաստ եմ եղել, այո, և արել եմ տեծո հաբերությունը գիտակցաբար, որովհետև շատ սիրել եմ բեմը և հասկացել եմ, որ դա այսինքն անփոխարինելի է ինձ համար, բայց հիմա փորձում եմ վերականգնել, այսինքն այդ, որ չեմ ապրել, չեմ զգացել, հիմա ժամանակ ունեմ կարդալ այն գրքերը, որոնք ժամանակ չեմ ունեցել կարդալ, դիտել այն ֆիլմերը, որոնք կուզենայի դիտել, և ամենապարզ մարդկային կանացի, այսինքն ապրելաձևը, կենսակերպը, ես իսկապես բեմը չեմ կարոտում, այդպիսի ես երգել եմ 45 գլխավոր դերեր աշխարհի բոլոր մեծ թատրոններում, որտեղ որ, որ երկրում որ կա մեծ թատրոն, ես այդ երկրում եղել եմ, ես չեմ եղել մի Աֆղանստանում, չեմ եղել Պակիստանում, որովհետև այդտեղ օպերային թատրոններ չկան, բայց իսկապես ես 7 թատերաշրջան երգել եմ Մետրոպոլիտենում, 3 թատերաշրջան Լա Սկալայում և 27 տարի շարունակ ամեն տարի Վիենայի Շտացոպերայում, Փարիզ, Բաստիլ և այլն։ Այսինքն այդպիսի, ինչ ասեմ, բաց ցանկություն, թերևս եթե առիթ լիներ կուզենայի երգել Բեթհովենի Ֆիդելիոն, Լեոնորայի ազատատենչ Լեոնորայի կերպարը, որը իսկապես ինձ շատ-շատ միշտ գրավել է, բայց շատ սակավ էին բեմադրում այդ օպերան, ինքը իսկապես դժվար էր, մեծ երգչախումբը հարկավոր եւ այն այդ գերմանական օպերան, ընդհանրապես Բեթհովենի ամենասիրելի կոմպոզիտորն է, դա էլ երևի հաջորդ անգամ։ Հաջորդ անգամ։
հաջորդ կյանքում։ Հաջորդ կյանքում։ Երբ ժամանակի մեքենայով ապա գնա։ Բայց այնքան ժպիտով էիք հիշում այն բոլոր դժվարությունները ու զոհաբերությունները, որոնք արել եք ժամանակին ձեր երիտասարդ տարիքում, դուք եք անցել եւ փորձում են ձեր հետքերով նաեւ գալ հասնելու համար այն բեմերին, որտեղ դուք ելույթ եք ունեցել։ Ես փորձում եմ կարճացնել իրենց դժվարությունների ճանապարհը, այսինքն այդ գիտեք, այն ժամանակ, երբ որ ես գնացի, դեռ խորթային միություն էր մեր երկիրը եւ կար այդ երկաթյա վարագույրը եւ շատ դժվար էր ճանապարհ հարթել, բայց ինձ հավիրեցին, ես իսկապես ունեցա այդ երջանկությունը, այդ առիթը, կարողացա գնալ եւ ինքնահաստատվել, բայց բաներ կան, որոնք դու ինքդ ժամանակ է պետք, որպեսզի հասկանաս, ինչ պետք է անես, ինչ չպետք է անես եւ այլն։ Ես հիմա փորձում եմ այդ իմ փորձառությունը միանգամից հաղորդել երիտասարդներին եւ այդ միջոցով կարճացնել իրենց հոգսերի ճանապարհը, եթե կարող եմ այդպես ասել։ Եվ գիտեք, երբ որ տեսնում եմ իրենք ինչքան լավ են երգում, ես ավելի եմ համոզվում, որ թերևս հիմա առիթներ, եթե լինեն 1-2 համերգ կամ չգիտեմ ինչ որ ներկայացում, ես կարող եմ միշտ երգել, բայց ասպարեզը իրենցն է։ Ինչի ժողովրդություն առաջացրեց այս նկարը։ Այո, իհարկե, հա, Գեղամ Գրիգորյանը, մենք այսա, բանի Կարկասոնի օպերային փառատոններ հարավային Ֆրանսիայում, եւ ես երբ որ գնացել էի Եվրոպա, մենք 5 տարի չէինք հանդիպել Գեղամի հետ, Գեղամ Գրիգորյանի հետ, եւ երբ որ եկա առաջին փորձին երաշտական, ինքն էլ շատ զարմացավ, ասեց, «Ա, դու ես Տոսկան», ուրեմն չգիտեինք, որ այդտեղ հանդիպեցինք, եւ հրաշալի ներկայացում էր, բաց ամրոցի ողջ այդ շինություններն էին օգտագործվում որպես բեմի ձևավորում, եւ պատկերացրեք, երրորդ գործողության մեջ Գեղամ Գրիգորյանը բարձրանում էր ամենավերևի այդ պարիսպներից եւ ձայնը լսվում էր, եւ առաջին ներկայացումը, երբ որ երգեց, ֆրանսիացիները գրել էին, երբ որ բեմ եկավ, տպավորություն էր, որ 7 նավարկություն անցած ձկնորս լինի, որովհետև ինքը շատ սիրում էր իսկապես ձկնորսություն եւ միշտ արևների տակ այդպես սևացած, բայց մինչև բերանը բացելը ասացին, որ երբ որ բերանը բացում էր, արդեն ամեն ինչ մոռանում էր, ինքը լավագույն, թերևս իմ լավագույն կավարադոսիներից մեկն էր։ Մենք շատ ավելի շատ երգել ենք միասին դրսում կան Հայաստանում, այնպես որ շատ-շատ մեծ-մեծ սիրով եմ իրեն հիշում։ Եվ քանի որ խոսեցիք Գեղամ Գրիգորյանի մասին, ժամանակին դու Գեղամ Գրիգորյանը մեծ բեմեր էիք նվաճում Հայաստանի սահմաններից դուրս, եւ եթե գանք այսօր ու մի քիչ էլ ապագա տեղափոխվենք, արդյոք մենք հիմա ունենք այնպիսի կատարողներ, որոնք մրցունակ են մեծ բեմերում կամ մրցունակ են դառնալու մոտ ապագայում։ Գիտեք, միջազգային բեմերը հիմա ողողված են հայ երգիչներով։ Ամենուրեք դուք կտեսնեք Covent Garden, Metropolitan, Germania, Dresden, այսինքն մենք ունենք հիմա, եթե ժամանակը բավարար էր, ես թերևս 25 երգչի առաջատար, երգչի անուն կարող եմ ասել, ես հայ երգչի, որոնք իսկապես զարդարում են միջազգային բեմերը, եւ մի ներկայացման մեջ նույնիսկ պատահել է, որ 3 գլխավոր դերակատարներն էլ հայեր են եղել։ Հրաշալի է, իսկ երիտասարդները դի մեջ։ Այո, այո, իրենք երիտասարդ են, բոլորն էլ դեռ, այսինքն, իսկ եկողները, մենք 2 օր առաջ մի հրաշալի համերգ ունեցանք, Շուբերտի «Ձմեռային ճամփորդությունը» երգեց մեր ուսանողներից մեկը, Արամո Մամիկոնյանը, դա իսկապես գլուխգործոց էր, չեք պատկերացնում ինչի, եւ այդ ստեղծագործությունը, դա շատ մեծ մարտահրավեր է, եւ ընդհանրապես Գերմանիայում, դա Եվրոպայում, գերմանախոս երկրներում, երկրը երկիր քաղաքից քաղաք են ճամփորդում, որպեսզի լսեն այդ ստեղծագործությունը, եւ մեզ մոտ կար այդ հնարավորությունը։ Իմիջիայլոց մենք Գյումրի պիտի գնանք ամսի 25-ին հունիսի,
հունիսի եւ պիտի փակումը լինի, դասական երաժշտության 1 շաբաթյա փառատոն պիտի լինի եւ նորաբաց կամերային երաժշտության դահլիճում պիտի երգեն Արամո Մամիկոնյանը եւ Արուսիա Քրշտունին պիտի կատարեն այդ ստեղծագործությունը օրեկիրակի է, խնդրեմ համեցեք ովքեր որ բաց թողեցին այդ իրադարձությունը, իսկապես եմ ասում։ Կարծում եմ հիմա հատկապես գյումրեցիները իրենց օրացույցում նշեցին այդ օրը, իսկ իրակին հիանալի առիթ է Գյումրի գնալու համար, բայց երբ Տիկին Պապյանը խոսում է հատկապես ուսանողներից, աչքերի ձեր փայլից կարելի է ընդհատել, որ հիմա ձեզ նվիրել եք մանկավարժությանը։ Արտիստի համար մանկավարժությունը նոր մասնագիտություն կարծես լինի եւ ինչպես այդ անցումը եղավ ձեզ մոտ։ Ես գիտեք, մանկավարժություն որպես այդպիսին չի կարելի ասել, որ ես մանկավարժ եմ, որովհետեւ ես միայն աշխատում եմ այդպես ասեմ բարձր մեծ վրցնահարվածներով, ես անում տալիս եմ խորհուրդներ, ես այդպես վարպետության դասեր, ովքեր որ ունեն ինչ որ խնդիրներ, ովքեր որ ունեն խորհրդի կարիք, միշտ գալիս են ինձ մոտ եւ դուրը բաց է եւ միշտ պատրաստ եմ իրենց օգտակար լինել, բայց եթե ես վերցնեմ մի աշակերտ, մի ուսանող, որի հետ պիտի բարբերաբար պարապեմ, ցավոք սրտի դրա ժամանակը չունեմ եւ հետո ունեմ նաեւ այդ հավակնությունները, որ նրան պիտի առնվազն հասցնեմ այնտեղ, որտեղ ես էի։ Իսկ դա հիմա ճիշտ ասած մի քիչ երիտասարդները այդ համբերությունը չունեն, ոչ բոլորը, որ կարողանան լավ տեխնիկային տիրապետեն, բոլորը ուզում են շատ արագ հայտնի դառնալ, բոլորը ուզում են աշխարհը նվաճել եւ այլն, իսկ լավ տեխնիկա ձեռք բերելու համար ժամանակ եւ համբերություն է պետք։ Եվ կարգապահություն, ինչպես ձեր դեպքում է եղել։ Այո, կարգապահությունը դա հաջողության գրավականն է բոլոր մասնագիտություններում։ Ես եթե ինձ հարցնեք, կարող եմ ասել, որ վստահաբար իմ հաջողության գրավականը եղել է կարգապահությունը ամեն ինչում։ Կարգապահությունը ոչ միայն ուրիշի ժամանակը, իմ ժամանակը հարգելու, նաև կյանքում եւ այդ ռիթմին նաեւ դիմանալը շատ դժվար էր։ Գիտեք, ես միշտ աշխատել եմ այդ տարիներին 7 տարի առաջ իմ գրաֆիկա, իմ ծրագիրը եղել է 7 տարի առաջ լեցուն եւ ոչ մի օր, ամիս, ոչ մի ատարետիվ չի փոխվել։ Եվ այդպես շատ դժվար է, գիտեք, ապրել։ Երբեմն երազում էի, մտածում էի, որ լավ, այս ներկայացումը երևի Մեքսիկայում, մեքսիկացիները մի քիչ այդքան էլ գերմանացիների նման կարգապահ չեն, միգուցե մի բան փոխվի, կոստյումները չհասցնեն եւ դա ես ասած ժամանակ ունենալա։ Եվ այդպիսի բան երբևիցե չի եղել։ Չեղավ այդպիսի առիթ։ Իսկ առաջին բեմելը հետաքրքիր է, քանի որ այսօր մենք ժամանակի միջով ենք ճամփորդում, հիշում եք դες համար որն է եղել, որ տպավորվել է միջազգային բեմում առաջին երգը։ Առաջին, ահա, միջազգային բեմում առաջին անգամ երգել եմ Նորմա եւ դա շատ, ուրեմն 5 օրվա ընթացքում ես գիտեի դերերքը, այդպես սովորել է ինձ համար, բայց երբևիցե չէի երգել բեմում եւ երբ որ ես Վիեննայի մի մրցույթում հաղթեցի, ստացա նաեւ Վարշավայի օպերային թատրոնի մեծ մրցանակը եւ այդ գրել էի այդ թղթի վրա, որ պետք էր գրել, ինչ դերերքեր եմ երգել, ինչ ունեմ իմ խաղացանկում։ Գրել է, որ Նորման սովորել եմ, բայց չեմ երգել։ Հետո իրենց մոտ խնդիր առաջացավ, երգչուն հիվանդացել էր եւ 5 օր առաջ պրեմիերայից ինձ անգահարեցին, ասացին կարող եք գալ երգել։ Ես ամենաչափես ասացի այո, բայց հետո որ հեռախոսը դեսի հասկացա ինչ ասացի, բայց արդեն ուշ էր։ Եվ այդ ժամանակ եւ Պետերբուրգում էի ես, մենահամերգ ունեի Վաժա Չաչավայի հետ, ուրեմն այդ մենահամերգը երգեցի, եկա Երևան, նոտաները վերցրեցի եւ գնացի Վարշավա եւ դա այդ ներկայացումը բեմադրող ռեժիսորը Ֆեդորա Բարբիերին էր, որը Մարիա Կալասի հետ երգել էր այդ Նորմայում։ Եվ այդ ներկայացումն էլ հետո դարձավ շատ, այսպես ասեմ, վճռորոշ իմ կյանքում, որովհետև ներկայացման ժամանակ դահլիճում էր Մարիո Դել Մոնակոյի որդին, որը Բոննի օպերային թատրոնի տնօրեն էր, հայտնի ռեժիսոր Ջանկարլո Դել Մոնակոն ինքը եկավ առաջի գործողությունից հետո, ասեց՝ դու այստեղ ինչ ես անում, ես քեզ շատ լավ առաջարկ ունեմ, Գերմանիա, Բոննա այն ժամանակ Գերմանիայի մայրաքաղաքն էր, իրենք ամեն երեկո մի աստղ նույնիսկ ավելի երկում էր այնտեղ, եւ ես այդ 2 տարին, երբ որ Բոննում աշխատեցի, առիթ ունեցա հենց սկզբի
Gyumriից, երկել բոլոր մեծ-մեծ երկիչների հետ, Giuseppe Giacomini, Cheryl Milnes, Basilio Domingo եւ այսինքն դրանք շատ դժվար երկու հագեցած տարիներ էին, բայց դրանք շատ նաեւ իմ հետագա ապագան կանխորոշեցին, այնպես որ այդպես, հետո եթե լավ ես երգում, շատ արագ տարածվում է, եթե վատ ես երգում, ավելի արագ է տարածվում, այնպես որ աշխարհը շատ փոքր է օպերայի։ Տիկին Պապյան, հիշողությունների գիրկն ընկնելով եւ ճամփորդելով ժամանակի մեջ, թե Հայաստանում, թե ամբողջ աշխարհում, դուք ելույթ եք ունեցել լավագույն բեմերում։ Բայց միանշանակ արտիստի համար շատ կարևոր է նաև հանդիսատեսից եկող էներգիան, եւ երբևէ ձեզ համար առանձնահատուկ սիրով ընտրված հանդիսատես ունեցել եք, որ այս երկրում օրինակ հանդիսատեսը ամենալավն է, այստեղ ամենաջերն է, այստեղ չընդունվեց որևէ կերպ կամ հակառակ։ Շատ սիրում եմ ես Ֆրանսիայի հանդիսատեսին, որովհետեւ իրենք շատ օբյեկտիվ են, եթե չեն հավանում, չեն ծափահարում։ Օրինակ Իտալիայում կարող են ինչ որ բղավել, կանչել, ինչ որ տարբեր, բայց ֆրանսացիների այդ զսպվածությունը եւ այդ, գիտեք, արժանանալը այդ ծափարությունը։ Այո, արժանանալը, որովհետեւ իրենք եթե սիրում են, շատ մեծ սիրով են ընդունում, եթե չեն սիրում, պարզապես չեն հավանում, ուղղակի չեն ծափահարում, որը պատկերացրեք շատ ավելի դաժան եւ ծանր գնահատական է, այդպես, բայց ամենաշատ իհարկե ինձ համար ամենահարազատ բեմը եղել է տարիներ շարունակ Վիեննայի Շտացոպերան, որովհետեւ այդ քաղաքում, երբ որ ես առաջին անգամ երգեցի Տոսկա, ես հասկացա, որ եթե Երևանում չեմ ապրում, սա այն քաղաքն է, որտեղ ուզում եմ ապրել, որովհետեւ այդ քաղաքում կեսգիշերին ժամը 12-ից հերթագրվում էին կանգնելու տոմս գնելու համար, եւ առավոտյան մինչեւ առավոտ լուսաբաց սպասում էին, որ մինչեւ այսօր իմիջալյոց այդպես է, որ դրամարկղը, տոմսարկղը բացվի, իրենք կանգնելու տոմս գնեն, գալիս են 4 ժամ կանգնում են, հետո 45 րոպե ծափահարում են, հետո էլ 2 ժամ սպասում են դրսում, որպեսզի քեզ շնորհակալություն հայտնեն։ Ես 12 անգամ այնտեղ նորմա երգեցի, եւ պատկերացրեք, մի խումբ երաժշտասերներ կային, օպերայի սիրահարներ, որոնք 12 անգամ ներկայացման էլ ներկա եղան, եւ ամեն անգամ էլի այդպես 2 ժամ սպասում էին, որպեսզի ինձ ասեն, որ այսօր երկրորդ գործողության դոն շատ ավելի լավ երգեցիք, քան անցյալ անգամ։ Այդ եւ մինչեւ հիմա, գիտեք, իրենք այն ժամանակ չկային, դա 80-ական թվականների վերջի մասին եմ ասում, ես չկային այդ հեռախոսները, այսօրվա լուսանկարների, ուրեմն հնարավորությունները, իրենք ուրեմն իրենց տեսախցիկներով, լուսախցիկներով նկարահանում էին, հետո ուղարկում էին ինձ տարբեր թատրոնը, հետո ճամփորդում էին իմ հետևից։ Ես մինչև հիմա ունեմ բազմաթիվ բարեկամներ, բազմաթիվ երկրպագուներ, որոնք նույնիսկ հիշում են իմ աղջկա տարեդարձը, ասենք, անպայման պիտի շնորհավորեն եւ պիտի հարցնեն, նույնիսկ եկել են Հայաստան, գալիս են Հայաստան, որպեսզի իմանան այդ որ երկիրն էր, որտեղ ես ծնվել եմ, կամ նույնիսկ ես այդպես երկրպագուներ ունեի, որոնք շատ էին ուզում ինձ տեսնել Մետրոպոլիտեն օպերայում, բայց վիզա չէին կարողանում ստանալ, ես նույնիսկ միջնորդել եմ, որպեսզի իրենց Ամերիկայի դեսպանատունը իրենց վիզա տրամադրի, որպեսզի իրեն գան եւ ինձ տեսնեն, մի խոսքով այդ շատ իհարկե մեծ հիշողություններ ունեմ, եւ դրանք հիմա այս ժամանակը պետք որ ամբողջը յուրացվի, եւ դրանցով պարզապես, այսինքն չեմ ապրում դրանցով, բայց առիթի դեպքում իհարկե կարող եմ։ Բայց դե լավ հիշողություններ։ Իհարկե։ Եվ եւս մեկը հիշելու առիթ ունենք մենք հենց հիմա։ Էս ո՞նց եղավ։ Ինչպես հանդիպում եղել։ Ես դա հայտնի է, որ ամենաշատ երկել եմ իմ կյանքում Նորմա։ Ես գրեթե 12 կամ 14 տարի միայն Նորմայ է երգում, այդ պահանջված է ուղղակի։ Սա հերթական Նորմայ բեմադրությունն է, որտեղ կոստյումները կարել էր Կարլ Լագաֆերտը, ինքը կոստյումների դիզայներն էր այդ ներկայացման, եւ սա պրեմիերայից առաջ եկել էր ինձ մոտ, ինձ հաջողություն մաղթելու, եւ մի զամբյուղ էր վերել ինձ համար, իհարկե ինքը իր ձեռքով չէ, որովհետև դա հնարավոր չէր տեղափոխել ձեռքով, եւ դա չմտավ իմ զգեստա, այսինքն այդ հանդերձարանը, որտեղ ես ակնվում էի, եւ պատկերացրեք, որ մա երևի
չհավատակ, բայց այդպես է, եւ այդ վանով կռունկով վերամբարձ բակի կողմից այդ ծաղկի պսակը վերեցին իմ սենյակ, եւ դա մնաց ողջ այդ բոլոր ներկայացում, չէ ներկայացումների վերջը, ես դա չկարողացա տեղաշարժել, այդպես մնաց, եւ ինքը ամենահետաքրքիրը ինձ շատ գեղեցիկ նամակ էր գրել իր ձեռքով, որը ես պահպանում եմ, գրել էր, որ 1959 թվին Մարիա Կալասը Լասկալայում, ինձ համար մի քիչ անհամեստ կլինի հիմա կրկնել իր խոսքերը, բայց դա գրված է, ինքն է գրել, որ այդպես չերկեց, ինչպես դու երկեցիր, եւ այլն, հա, այնպես որ շատ ինքը շատ հետաքրքիր անձնավորություն էր, եւ այդ շփումը ինձ համար իմիջալոց, ինձ համար Դեզդեմոնայի կոստյումները կարել նաեւ Ջորջ Արմանին, եւ շատ գեղեցիկ կոստյումներ, հետո դες համար սովորական է այդ ամենը, չէ, սովորական չէ, չի դարձել ինչ որ մի փուլում. Գիտեք, իրենք այնքան պարզ մարդիկ են, որ իրենք չեն կարևորում իրենց անձը, երբ որ դա լինում է ուղղակի համագործակցություն, եւ պիտի պատկերացնեք, որ իրենք կարող են կռանալ, քո փեշը կարել կամ ինչ որ ասել ասիստենտներին, սա լավ չի, փոխեք։ Ես Ջորջ Արմանին ինձ համար մի զգեստ էր ձևավորել, որը ամբողջովին մետաքսից էր, եւ այդ բեմադրությունը շատ ժամանակակից էր, եւ Օթելլոն Սադամ Հուսեյնի կերպարով էր, եւ այդ բեմադրությունը, բեմի ձևավորումը ամբողջ համակենտրոնացման ճամբարում էր տեղի ունենում, եւ իմ անկողինը ուրեմն ռումբերի տուփերի վրա էր, որտեղ մեջ կային ռումբեր, եւ ուրեմն այդ փշալարեր եւ այլն, եւ ամեն անգամ այդ վերջին փորձերից իհարկե այդ մետաքսի այդ հրաշալի այդ մի չքնաղ զգեստը անպայման ուրեմն կպչում էր մեխերին, այդ փշալարերին, եւ ես շատ անհարմար էի զգում, փորձում էի, որ չվնասվի, եւ ինձ Արմանին ասաց, որ դու անհոգ եղիր, մենք կարող ենք ոչ մի հատ, մեկ հատ, այլ երկու հատ, երեք հատ էլ կարող ենք նորը կարել քեզ համար, դու ազատ շարժվի, կարևորը որ դու քեզ լավ զգաս։ Այսինքն, գիտեք, այդ ոչինչ չի խնայվում արտիստի համար, ամենաթանկարժեք սկեսներ, ամենաթանկարժեք կոշիկներ, ներքնաշորերը եւ այլն, այսինքն միայն որ գեղեցիկ Երևա եւ մտահղացումը կարող իրականանա։ Հիմա ես այս ամեն ինչ ասում եմ, ես շատ մեծ երազ ունեմ, որ այս ամբողջը գոնե ինչ որ չափով կարողանանք տեղափոխել Հայաստան, որովհետեւ մեր ուն կնդիրն էլ է շատ արժանի այս ամեն ինչը տեսնելու, եւ երիտասարդների մոտ ճաշակ ձևավորենք, եւ կարողանանք այդ ամեն ինչը փոխանցել, որպեսզի մեր 100-ամյա փոշիների մեջ մնացած ներկայացումները փոխարինվեն նորերով, եւ սա իմ նվիրական երազն է։ Ես ընդհանրապես երազող չեմ, ես շատ ավելի իրատես եմ, բայց եթե երբեմն այդպիսի ցանկություն ունեմ։ Եվ ձեր այդ ցանկություններին առաջ եք գնում նաև գործով, ձեր աշխատանքով, որպես այս հատվածի փոքրիկ ամփոփում, խոսենք նաև օպերային ստուդիայի գործունեության մասին, ինչ է սպասվում առաջիկայում, ինչ նորություններ կան։ Առաջիկայում ամենամոտը Դոն Ժուանի վերականգնումն է, որը անցյալ տարի սեպտեմբերին մենք կարողացանք շատ մեծ դժվարությամբ ուրեմն բեմ հանել, եղավ ընդամենը երկու ներկայացում, եւ հիմա պիտի փորձենք երեք ներկայացումով սա վերականգնել, այնպես որ սիրով հրավիրում ենք, հունիսի 4-ին կլինի փակ դիտում, որովհետեւ պիտի հրավիրենք լրատվամիջոցներին, որպեսզի մի քիչ լուսաբանեն, 6-ին եւ 7-ին կլինի ներկայացում, ես պիտի ասեմ նաեւ, որ մենք շատ մեծ խնդիր ունենք հանրայնացման, մեր տեղը չգիտեն, մենք կոնսերվատորիայի շենքում ենք գտնվում, մենք առանձին մուտք չունենք, հիմա փակ է մեր մուտքը, եւ ունենք մի փոքր գովազդի, ոչ փոքր չէ, շատ գովազդի կարիք, որպեսզի մարդիկ կարողանան գան եւ մասնակցեն մեր դժվարությամբ ձեռք բերված եւ տեղի ունեցող այդ իսկապես ծրագրերին։ Մենք անում ենք շատ տարբերվող ծրագրեր մյուս
Հուլիսի 6 եւ 7։ 6 եւ 7։ Ֆիքսեցինք այս օրերը։ Տիկին Պապյան, շատ շնորհակալ ենք, որ ձեր ուիքենդյան առավոտը մեզ հետ սկսեցիք։ Եվ ուրախ ենք, որ հայրենիքում եք։ Ես եմ շնորհակալ, իսկապես հայրենիքը մեկն է, անփոխարինելի եւ ամենասիրելին, եւ այս ցավից տնքացող հողը ինձ համար երբեք այսքան սիրելի չի եղել։ Անչափ շնորհակալ ենք ձեզ մոտիվացնող ու այս ուժ տվող նոտայի վրա, ամփոփենք մեր զրույցը, շնորհակալ ենք եւս մեկ անգամ եւ շարունակենք առավոտ լսել։